Նախ հարցը սկսեմ սրանից. Ազգային ժողովում տեղի ունեցած հայտնի միջադեպի օրը, այդ մասին երբ ելույթ ունեցավ Նիկոլ Փաշինյանը եւ նաեւ խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, այդ ամենը, այսինքն Էդմոն Մարուկյանի ելույթը եւ դրան հաջորդած միջադեպը վերագրեցիք նախկին իշխանությունների կողմից հրահրված սադրանքի, ես կուզենայի իմանալ իշխանությունը ինչ, այսինքն համագործակցության սադրանքի եւ այլն, ես կուզենայի իմանալ իշխանությունը ինչ փաստեր ունի, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը, որը ձեր մեկնաբանմամբ տրվել է արտախորհրդանական ուժերի նախկիների սադրանքին, ինչ կապ ունի այդ իշխանությունների հետ, այսինքն ինչ հիմքեր ունեք փաստեր, որ նրանք համագործակցում են նախկիների հետ եւ այդ օրվա գործողությունները եւս սադրանքի նախկիների կողմից հրահրված սադրանքի համատեքստում է, կուզենայի, որ խոսեք փաստերից եւ հիմնավորումներից։ Շնորհակալություն հարցի համար։ Եկեք ձեր հարցի ձևակերպման մեջ շատ ճշտություններ կան, բայց պատասխանեմ ընդհանուր առմամբ, ինչ նկատի ունենք մենք։ Կա մի քաղաքական համատեքստ, այդ համատեքստը ծնունդ է առել այս գումարման ազգային ժողովի ձևավորման առաջին օրվանից սկսած, եւ այդ համատեքստը հետեւյալն է՝ ստեղծել տպավորություն, որ ազգային ժողովը պրոֆեսիոնալ չէ, անլուրջ է, որ այստեղ ամբողջ օրը ինչ-որ անիմաստ տեսակցություններով են զբաղված, որ այս ազգային ժողովի պատգամավորները չեն տարբերվում նախկին ազգային ժողովների պատգամավորներից, որ նրանք բռնությանը կողմ են եւ այլն եւ այլն, եւ շատ դրամաբանական է, թե ում է ձեռնը դու այս համատեքստը, այս մտայնությունը ստեղծել նախկին իշխանություններին, որոնք չեն անցել ազգային ժողով, այսինքն իրենք ուզում էին ապալեգիտիմացնել այս գումարման ազգային ժողովը տարբեր մեթոդներով, ներառյալ իրենց հետ կապված լրատվամիջոցների կողմից տարվող գծերով, հա, այսպես ասենք, ագիտացիան։ Հիմա եթե համադրենք մի քանի համատեքստ, կստացվի, որ վերջին շրջանում Լուսավոր Հայաստանը կամա թե ակամա գտնվում է այս համատեքստում, որովհետև այլ կերպ, քան ազգային ժողովի որպես ամբողջություն, ոչ թե իմ քայլը խմբակցության, այլ ազգային ժողովի ապատ լեգիտիմացման փորձ, հնարավոր չի անվանել Լուսավոր Հայաստանի առանձին պատգամավորների եւ առաջին հերթի խմբակցության ղեկավարին վերջին շրջանի պահվածք։ Այսինքն հիմա այն փաստը չէ, որ մի օր ազգային ժողովում են հայոյում, մյուս օր ազգային ժողովից դուրս են հայոյում, մի օր ազգային ժողովից դուրս է ձեզ կրտուկ լինում, մյուս օր ազգային ժողովին ներսում է ձեզ կրտուկ լինում, սա է, բայց կանխազգուշակելով ձեր մյուս հարցը, ես կարծում եմ ընդհանրապես հաշվի առնելով վերջին մեկ շաբաթվա իրադարձությունները եւ դրանց զարգացումը, ժամանակն է վերջ տալ այս թեմայի քննարկմանը, ինչու, որովհետեւ կարծում եմ, որ մեր հանրությունը արժանի է ավելի բովանդակային, ավելի քաղաքական հոսակցությունների ազգային ժողովում, թե ազգային ժողովի նիստերի դահլիճում, թե միջանցքներում, թե այս սենյակում։ Ես կարծում եմ վերջին մեկ շաբաթվա ընթացքում մեր խմբակցությունը, մեր քաղաքական ուժը խմբակցության ղեկավարի եւ վարչապետի շուրթերով տվել է գնահատական ամեն ինչին, առավել քան հստակ դատապարտել է բռնությունը, առավել քան հստակ արտահայտել է իր դիրքորոշումը Լուսավոր Հայաստանի եւ Լուսավոր Հայաստանի խմբակցության ղեկավարի պահվածքի եւ մոտիվացիաների վերաբերյալ, իր հերթին Լուսավոր Հայաստանի պատգամավորները եւ խմբակցության ղեկավարը տարբեր միջոցներով, այդ թվում շատ հայտնի եւ շատ տարօրինակ լայվի միջոցով ցույց են տվել իրենց դիրքորոշումները կյանքի եւ քաղաքականության վերաբերյալ, եւ հանրությունը վստահաբար հետեւություններ արել է։ Այս առումով ես կարծում եմ խոսակցությունը կարելի է համարել փակված, եւ առաջարկում եմ անցնել ավելի բովանդակային, քաղաքական եւ մարդկանց կյանքին վերաբերող հարցերի շնորհիվ։ Մի ուղղակի ճշտ եմ, պարոն Ռուբինյան, ես ճիշտ հասկացա, որ դուք ինձ հետեւյալներ հետաքրքրում, ձեր պնդումները փաստերի վրա էր հիմնված, որ օրինակ, չգիտեմ, նախկին իշխանությունների սատարող այս պահին ձեր հակառակ ճամբարում դիրքավորված Վանեցյանի հետ, չգիտեմ, կապ են ունեցել, զանգել են Միքայել Մինասյանի հետ, այսինքն ես ուզում եմ հասկանալ, դուք այդպիսի օպերատիվ տվյալներ ունեք, որ համագործակցում են այդ փաստերի վրա հիմնվելով եք պնդում, թե պարզապես
պարզապես որ ձեզ համատում են աղքիների հետ, որովհետև հայտնի միջադեպից հետո գործող իշխող խմբակցությանը աղքիների հետ համատում էին, այսինքն դատապարտելով տեղի ունեցածը համատում են նաև ձեր շատ աջակիցներ, Facebook-յան օգտատերեր, որոնք իշխանության համակիրներն են, դատապարտում են եւ ասում են, որ չպիտի լինի նախկին ՀՀԿ-ական խորհրդանը։ Այսինքն զուտ նախկիների հետ համատությունը ձեզ ստիպում մտածել, որ նրանք համագործակցում են եւ նրանց հրահրմամբ է այդ ձեր գնահատած սադրանքը տեղի ունենում, թե դուք փաստեր ունեք, որ նրանք հանդիպում են, քննարկում են եւ այլն։ Ես կկրկնեմ, համատեքստը նախկին իշխանությունների հետ կապված շատ կոնկրետ շրջանակների կողմից առաջ տարվող եղելներին կա հետեւյալը, որ ժողովուրդ ջան, մենք բան ենք, թալանչի ենք, անտաշի ենք, մենք ունեինք անտաշ պատգամավորներ եւ անգրագետ, բայց այս նոր ազգային ժողովները նույն մոտավոր էսա, այդ մտայնությունը առաջ տրվող։ Հիմա վերջին շրջանում Լուսավոր Հայաստանի գործունեությունը տեղավորվում է այս համատեքստի մեջ։ Եթե դուք նկատի ունեք, կամ եթե դուք խոսելիս համագործակցության մասին նկատի ունեք, որ երկու անձ հանդիպում են իրար, ասում են ես կանեմ սա, դու կանես սա, հետո էլ ձեռք են սեղմում, ուզում եմ ասել, որ համագործակցությունը միշտ չի այդպես լինում, որովհետև օրինակ բերեմ։ Եթե օրինակ ես ուզում եմ, որ ասենք այս պատը ներկվի կանաչ, եւ ինձնից անկախ դուք եք ուզում, որ այս պատը ներկվի կանաչ, եւ ին բոլոր գործողությունները միտված են նրան, որ այս պատը ներկվի կանաչ, ձեր բոլոր գործողությունները նույնպես միտված են նրան, որ պատը ներկվի կանաչ, ես եւ դուք հանդիպելու եւ ձեր սերմելու կարիք չունենք, կարող ենք եւ հանդիպել եւ ձեր սեղմել, բայց համ մենք գործում ենք հետեւաբար նույն համատեքստի մեջ, սա մասն է խոսքը։ Շուրի Գալստյան, Հայ Հայաստան գերության։ Շարունակեմ ամեն դեպքում հարցը, պարոն Ռուբինյան, այսինքն ձեր ասածից ստացվում է երկու տարբեր ուժեր, եթե ինչ-որ խնդրի վերաբերյալ ունեն նույն պատկերացումը, ապա նրանց կարելի է համարել, նրանցից մեկին կարելի է համարել մյուսի խորհրդարանական սպասարկուն։ Ես կարծում եմ, որ այդ ուժերը վերջին շրջանում գործում են նույն տրամադրության մեջ, կարող եմ նաև դրան հավելել, օրինակ ապօրինի ձեռբերված գույքի բռնագանձման օրենքը շատ հայտնի է, որ կոնկրետ ընդդիմություն է առաջացել կրկին նախկին իշխանությունների հետ կապված շրջանակների հետ, բանանրանն է հասել, որ օրինակ հանրապետության նախագահը եւ ստորագրեց սույն օրենքը, իր դեմ անձնական հարձակում սկսեց իր ընտանիքի անդամների դեմ, հիմա չմանրամասնեմ, Լուսավոր Հայաստանը ինչպես է քվեարկել այդ օրենքի մասով, քվեարկել է դեմ, լավ, ձեռնպահ, որը նույն ինքը հիմա մենք դատում ենք վերջով, չէ, հիմա ինչով մենք կարող ենք ընդհանրապես եզրակացնել այս կամ այն քաղաքական ուժի դիրքորոշումը, ինձ պահվածքով, փաստերով, բայց ես ասում եմ փաստ, կոմ չեն քվեարկել դրան, ու սա կոնկրետ օրակարգի, որը կապված է նախկին իշխանությունների գործունեության հետ, եթե նկատել եք այն համատեքստի մասին, որի մասին ես խոսում եմ, այսինքն փորձել մեզ սադրել բնության կամ ստեղծել այնպիսի տպավորություն, որ երկրում քաոս է եւ այլն եւ այլն, վարչապետը խոսել է ամիսներ առաջ, այսինքն երբ որ ընդհանրապես այս միջադեպը չկար, բայց այո, այս միջադեպը եւ Լուսավոր Հայաստանի պահվածքը ամբողջովին տեղավորվում է այս համատեքստի մեջ, բայց ես կարծում եմ, որ Էդմոն Մարուկյանը ունի հնարավորություն հաջորդ կալորիային ապացուցելու, որ այդպես չէ, ինչպես, դե սկսենք ամենապարզից, չհայոյելով, հետո երկրորդը լինելով բովանդակային ընդդիմություն, խոսելով ոչ թե միջադեպերի մասին, այլ խոսելով քաղաքականության մասին, սա շատ պարզ է, ընդհանրապես ես կարծում եմ, որ ազգային ժողովում որպեսի չլինեն այնպիսի միջադեպեր, ինչպիսիք եղել են, եւ ես չեմ խոսում միայն վերջին միջադեպի մասին, ես խոսում եմ վերջին երկու տարիների ամբողջ ընթացքի մասին, շատ պարզ կանոններ կան, ընդհանրապես պիտի չհայոյել, չվիրավորել, քան բան։